Դեռ չեմ ավարտել։ Ես դեռ չեմ ավարտել, պարոն Ռուստամյան։ Որքան խոսակ ենք հարգելի գործընկերներ։ Մի րոպե։ Լրություն դահլիճում։ Հանգիստ։ Լրություն հարգելի։ Բա գիտեք, տենց հեշտ է խոսալու, այդ պատասխան չի հնչելու։ Դիմ թե դուք տեսել եք։ Եկեք, ձեր մասին է, պարոն Մինասյան։ Նստեք։ Պարոն Ռուստամյանը հարցերը որ դες տալիս են նրա համար չի որ պատասխանը կգաք ապրեք, բոլորդ եկաք, նույնիսկ Գեղամ Մանուկյանն եկավ։ Պարոն Մանուկյան, տեսեք, որ ասում էի չգնաք։ Հարգելի գործընկերներ, պարոն Մանուկյան, ավտորիտարիզմի, ձեզ հատկապես այս դրվագով եմ ուզում դիմել, ավտորիտարիզմի մասին եք խոսում։ Այդ ընկել եք սրբազանների հետևից։ Հենց այդ սրբազաններից մեկը, որ համարձակվել էր երկիր մեդիայով ձեզ պատկանող լրատվամիջոցներով Ռոբերտ Քոչարյանի մասին մի հատ թարս բան ասել, խի եթեր չեք տվել։ Գնացել էր հարցազրույց, ասում է ես գնացի Ռոբերտ Քոչարյանին քննադատեցի եւ ինձ եթեր չտվեցին։ Ընկել եք սրբազանների հետևից, պարոն Մանուկյան, հա՞։ Ինչ եք արել, սրբազանի սուրբ հարցազրույցը պահանջում եմ հրապարակել։ Էսա, բանը, խոսում են ավտորիտարիզմի մասին։ Թիմ ընտրություններում դուք ասում եմ մի հատ ընդդիմադիր քաղաքապետ ունեցել եք, դուք ասֆալտին չէիք, փռի։ Ասֆալտը իրանց վրա կփռեիք, հետո այդ ասֆալտի վրա կկանգնեիք, կճամարտակեիք ժողովրդավարության մասին։ Ֆեմիդայի տեղն են իրանց դրել, եկել են այստեղ խոսում են ժողովրդավարության, բաների եւ այլնի մասին։ Ասում է բռնապետություն, ի՞նչ բռնապետություն։ Սենց բռնապետություն եք տեսել, հարգելի գործընկերներ։ Պարոն Մինասյան, ասում եք դասական բռնապետություն։ Հələ տեսեք ուր ենք հասել։ Դուք այստեղ դասական բռնապետությունը հիմնավորելու համար ասում եք Արման Բաբաջանյանը հրաժարվել է ներողություն խնդրել։ Հələ մի հատ նայեք բևեռը, Արման Բաբաջանյանը հրաժարվել է ներողություն խնդրել, սա բռնապետության մի օրինակ է եւ օրենքի ոտնահարման եւ ասպատակության եւ հոկտեմբերի 27։ Մտնում են ազգային ժողով, գնդակահարում են պետության քաղաքական ղեկավարությանը, դա մնում է չբացահայտված։ Եվ մյուս կողմում Արման Բաբաջանյանը հրաժարվել է ներողություն խնդրել, կամ որևէ մեկը հրաժարվել է ներողություն խնդրել։ Մի հատ նայեք մարտի 1-ը, բանը եւ այլն, ինչ քաղաքական հետապնդման մասին է, ժողովուրդ ջան, այս ինչ հեքիաթի մեջ եք դուք ապրում։ Ձեզ թվում է թե դուք մենակ սենյակում իրար հետ խոսում, ծիծաղում եք։ Պարոն Մանուկյան, հարցից պատասխանեք, խի եք սրբազանի հարցազրույցը բանարել։ Խի եք սրբազանի։ Սրբազանի հարցազրույցն ուրա։ Ուրա սրբազանի հարցազրույցը։ Ընկել եք սրբազանների հետևից։ Լրություն դալիճ։ Բոլոր սրբությունները ոտնատակ եք անում։ Ո՞նց եք սրբազանների հետևից անում։ Բաց էս բան կլինի։ Հե՞։ Ինչ, պարոն Դանիելյան, ինչ կա չկա։ Ոսկեպարի եկեղեցին ուրա, պարոն Դանիելյան։ Ուրա, երբ որ գալիս եք ստում էիք։ Երբ որ գալիս եք ստում էիք ստեղ։ Երբ որ գալիս եք ստում էիք, որ Ոսկեպարի եկեղեցին մնում է Ադրբեջանում, ուրա մարդկանց երբ որ խափում էիք, որ Ոսկեպարի եկեղեցին մնալու է Ադրբեջանում, Ոսկեպարի եկեղեցին ուրա։ Ոսկեպարի եկեղեցին ուրա, պարոն Դանիելյան։ Դա դաջված է մնալու ձեր ճակատին, որը դուք մշտապես փորձել եք այս հանրությանը մոբիլիզացնել, խաղալ մարդկանց հույզերի հետ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը չունենա սահմանազատված սահման, որպեսզի ձեր սիրելի 004 շրջաբերականի դրույթները ի կատարածվեն։ Էս եք դուք։ Հիմա էլ եկել եք Բովիկ Աղազյանին փորձում եք բանանել։ Պարոն Աղազյան։ Խանգարում եք։ Սա վերականգնելու եմ ժամանակը ամբողջությամբ։ Իմ ժամանակը կվերականգնեմ։ Այո, բա տեղից որ հերթով բոլորով խոսում եք, բա վերականգնելու եմ։ Վերականգնեք պարոն Կոջարյանի ժամանակը ամբողջությամբ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան։ Վերականգնեք ժամանակը։ Շատ շնորհակալ։ Վերականգնեք ժամանակը ասում եմ։ Շնորհակալություն, շարունակեք պարոն Կոջարյան։ Լրություն դահլիճում։ Ես հարգելի գործընկերներ, կարող եմ ժամերով սա շարունակել։